čepka ničega, ne? Da. Ale je to gamze. Elektrický čampík. Thank you.
Onu ki çilek. Ha? Zahmete mi aldın? Kan ökünleri. Çok. Bir barışkın ben yazsın. Kısa da barışkın. Götür bir lahoyuna ve Ormuzi herke çıkavam şey. Vamos katın zeki. Ha burada bir kormuş gitti be. Burası da drive anı yeri. Tapar re. Tapar. Bazen vahortakan eram ki bakakan çunim. Lan çapas avum sonra. Hedin lan çapas. Bat nara ծնողը չասի մեր երեխան ան չապաս այս ժամին գիշերը 3-ին տունը չչանան կստանան մի հատ։ Այդ ծնողը ոնց է գլուխը հանգի դրե բարձին քնել։ Երեխան ժամը 3-ից 3-ի քանի՞ս է ժամը։ 3-ից կես համարա 3-ին։ Եփա գալի։ Հա, հա։ Ահա, այսա ճոգանը բանակ դնեմ։ Մյա, բա, գլե ուշադիր եմ։ Հա, չա, սաֆոն դնամ, դրասի բանանի դաս։ Գոր, ի՞նչ է, գազ զոխոսած ես։ Զոխոսած ես, ճանապարհը դնամ։ Դոն գուցի ցա գալի։ Բանս, առանձնը փորոք կարողան դնի ջան։ Մեկով չի բացես քո շուտը։ Ben de bu yol için tarifini yok geçen. Ne yapabilirim? Ne yapabilirim?
Մյուսը դու էիր եղ ենգել մեջը։ Չէ, չէ։ Ո՞վ է։ Ու ժողովության տարիք ունես։ Նա տարի բժիշկների մոտ թոբեզիշները կեզ են այն, նա ձեզ է տոն այն, դու չէ թիտը, տա մենակ կացվել, ու դեմ ես նստացել է։ Ես կոտրվածք ես տացել, կորի դեմ եք, դեղ վարոտ է։ KGB-ի չէ, ասա այն վետ է, կետան KGB-ի մարդիկ։ Արի։ Մոցարտի ու դիտա։ Կետան Ալբանդյանի մոտ, ասա Արամ Մանուկյան։ Ասում եմ Արամ Մանուկյանի անդորը խախտեցին։
Մասի վաղան զեյթուն քեզ է տրամադրած, էլի խմածներին բռնի գնացի։ Այո, որ բռնեք, այսինչ չի լինի, որ Ռաղինակի։ Ահա, մի քիչ։